bun bun. Then this is buns bun, dun dun. Bet you wanna taste it, bun bun. ये भाई फिफर ने इन जैसे डाइसोर और प्ले टीवी ने ये पीएस आइसोर के बाद से पैकेज के बाद से पैकेज था ना सुन लिया जाना जो के बाद से प्रो पैकेज के बाद से रास को इस पैकेज ये गिरोइनर है बड़ा तारमियात के बाद से ये मान्यत प्लस दे आंसनिंग कर रहे स्किस बीच के बाद से इस पैकेज वगैरह में स्किस बीच है तो वे նա մնոր էլ սատալիս է միջից, ես դեղ միջից շատ վատ բաներ անգնում, լավ եկեք հիմա բացենք պրովը, տեսնենք պրովի միջից ինչ են տալիս, ունում մի լավ բան այսօր, էլի լավը, եկեք հիմա մի հատ ռասկոշը բացենք, տեսնենք ռասկոշի մի ռասկոշի միջից ինչ են տալիս, և 500, եկեք վրա տարը բացենք, դրանք ես տեղեց ինչ եմ ենց տալիս, լավ վրա տար չեմ, եկեք մանյատ պլյուսը բացենք, տեսնենք կոնը էլիտ նիտա, բացենք չեմ, ինչքան է տալիս 12,000, լավ էլի լավա, հիմա եկեք բացենք գերոյները, գերոյները կբացենք, իսկ վերջում կմնա 75,000 անոցը, հենց առաջին փակի միջից էլ դուրս է գալիս լիոնի էմբլեմեն, բայց ես այս ամբողջը ծախելու եմ ու չգիտեմ էլի կարողա փակ օպենինգներ լինեն, ու տեսնենք միջից ինչեր են տալիս, ունի լավը տան, լավ էմբլեմ է, օրինակ Մանչեսթեր Սիթի, Բորուսիա, որոնք շատ թանկ են ծախվում, որ կարողանանք մեջը պլյուս գնանք, հիմա այստեղ էլ չի, այստեղ չի լինում, չէ այստեղ էլ չկա, գոնե ես մի վեց հատի մեջ էլ լինի, մի հատ գոնե, սա մեջ էլ չկա, սրա մեջ գոնե էլ լինի, չեմ, մնաս 4 հատ սենց փակ, դուր այո ինտեր, էլի լավա, հեղա մի 10,000 դրամ մեջը պլյուս գնացինք, 64, մի հատ էլ ես գերոյներից բացենք, ստեղ էլ չի տալիս, ստեղ էլ չի տալիս, իսկ հիմա մնաց ամենա, ուսասաց ամենա թանկ պակը 75,000 անոց, որև հենց հիմա էլ կբացեմ, սեղմ ենք ատգրից և հիմա սկրբից, այո հենց առաջին էլ խաղացողը մեզ տալիսա բենի ես, այո դրոգբա, իրկու հատ լավ խաղացող տվեց և այո, եսի շատ լավ փակ էր, դրոգբա մի 30,000 կլինի, բայց բերնասը ես չգիտեմ, բենին ես, եկ հիմա մետ աբնավից տանք, աբնավից ծաստա, և ես խաղացողն է ինձ մի քիչ դուր գալիս, չգիտեմ ես լիրա ռետինգը կհելնի, իտել մի շատ եկակնստի, եկեք մի հատ պակել կրավտի տանենք, ինչա տալիս մեզ, ես երկու հատի միջից էլի լավ բանա տալիս, ինչքան գիտեմ չեմ, և հիմա 6 հատ գավատ կտա, տեսնենք հերթոգը բացենք, լավա, վատա, լավա, վատա, վատա, լավա, ավ ինչ որայա, էլի մեջը պլուս ենք գնում, ես ինգա ուրն էլ վերցնենք, և աստեղ բան դեմմա, դամ է, բան դամ է, հիմա աստեղ տեսնենք, հա, դրոգ բան աստեղ եղավ, դրեցինք, մեկ էլ բան պերս որտեղ էր, սա էլ աստեղ էր, էլի լավ էր, ես հիմա սրանք կծախեմ, կվաճարեմ ու մեջ էլի պլուս կթանք,
گنگ. ولی چیزم با آقایت برم این پاگرم برانگ آرز تخصیصی از پاکی برا و لابه لارسی بود تخصیصی برا بطف دسک اینش کن لابنن از پاکی ره شاد پاگه کاف هنس یز آسانی چه لاره لیا از یوتان آسون اینگا زیانو چید اولا خواه چوخته بود دینچ آسور آیس کننر ازت در آرم پلی تیوین آن پایمان باشار تا گرفو منگی مالکین دنو منگ لایکر یف ورپسی دورز گان آیس پیسی شاد ویدیو نر پاک اوپنینگ نر دینچ ها جاگه چن Don't you give up, nah, nah, nah I won't give up, nah, nah, nah Let me